վաղը եւ հնարավորինս լավ արդյունքներով ավարտել ընթացիկ առաջնությունը, որը լի էր վայրի վերումներով։ Բենի Քովանիսյան փոխանցում տուգան Գունկոն նախորդ հանդիպումից հետո նշեց, որ հիմա Ռայմոն Տարանե, Ջասի, Քարտաշյան եւ Քովանիսյան ու Պետրոս Ավետիսյան նրանք են գնդակի մոտ, Ավետիսյան բարձր էր արվում, վերադարձրեց գնդակը Փյունիկը, Հովանես Արությունյան կա փոխանցում կատարելու տարբերակ ինձ զատ ունի 4 հաղթանակ եւ 3 ոչ ոքի, Պավել Կիրիենկո Սալուն նրան չկարողացավ խանգարել Էրվից արված եւ հիմա պետք է արդեն կողմնորոշվել հարձակման եզրափակի չհատվածում Առաքելյան եւ վրիպում է Ալիք Առաքելյանը։ Առաքելյանը ընթացիկ առաջնությունում արդեն 1 գոլ խփել է, կատարել է նաեւ 2 գոլային փոխանցում Ազարով եւ այստեղ խառնաշփոթի մի Արարատ Արմենիայի հետ այդ խաղի ընթացքին նույնպես կարող եք հետևել Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիա YouTube-յան ալիքով Ռայմոն Տարանե Ջասի չկար այստեղ կանոնների խախտում։ Բայց ինչ իրացնում է Տուգանայինը Հովանիսյանը, սա հարված էր, պաշտպանը եւ հիմա հակագրվում է արդեն Նոան Ջասի, բացվեց Ազարովը, Ջասին փոխանցում է Ավետիսյանին, դեպի է Ջասին եւ այստեղ ժամանակին է Չեմպիոնության մյուս հավակնորդներից Ավետիսյանը փոխանցում է աջ Ջասի, դեպի Տուգանային հրապարակ այս Հովանիսյան պատնիր վրա ընդունեց գնդակը, հիմա կարելի է եզրափակել, Արարատ երկար է մտածում, MC-ս եւ այստեղ կտիրի գնդակի Կարաբալյո տանում է առաջ, չի կարողանում նրան կանգնեցնել MC-սը Կարաբալյո եւ այստեղ հուսալի է խաղում ծրագրված խաղարկման շնորհիվ դուրս գալ պաշտպանությունից շատ լավ ստացվեց Կիրիենկո Գոմես Ջասի երրակասին քիչ անց հիմա հետևենք այս Տուգանայինին Ավետիսյան արված էր Սամյան Օլեկ Կոժուշկո Մագոմեդ Մուսալով Էրիկ Ազիզյան Ռոբերտ Դարփինյան հիմա Ազարով եւ բարձր է ստացվում հակագրող արդեն Նոայի կողմից կրկին բաց ֆուտբոլի տարժեր ենք տեսնում Կիրիենկո շեղեր հարված է լավ փոխանցում էր անկյունագծով Ֆորմիգաուի կողմից Կիրիենկո գտավ հիմա Օլիվեյրային Ալեշանդրե Օլիվեյրա հարվածյան կրկին ցախ եզրն է օգտագործում Նոան Գոմեշ դեպի է Օլիվեյրան եւ հիմա հարված բրկում է Պենկովը ծայնեցված գործեցին Փյունիկի ֆուտբոլիստները եւ նման մոտ տարածությունից թույլ տվեցին հարվածել Ազարովին հա եւ Նոայի առաջին իրական գոլային պահը այս խաղում Բրկեց Հերման Պենկովը։ Հովանիսյան, հարվածում է Հովանիսյանը։ Շատ վտանգավոր ստան։ Ավետիսյանը բարձրից փոխանցում Ֆորմիգաո, չկարողացավ հարվածել Օլիվեյրա։ Գնդակի ճանապարհին կա։ Նուայի մասնակցությամբ հանդիպումներում այսպիսի միջադեպեր հաճախ են գրանցվում, ի՞նչ է այստեղ տեղի ունենում, կարմիր քարտ։ Ավետիսյան, հարվածում է Ավետիսյանը։ Երկու ֆուտբոլիստներ դիմավորեցին, բայց Ազարովը հասցրեց փոխանցել Ավետիսյանին։ Ավետիսյան եւ Բենի Քովանիսյան փոխանցում դեպի մրցակցի պաշտպան, մեկ հպումով փոխանցումներ Պետրոս Ավետիսյան։ Հարվածային դիրք է դուրս գալիս եւ գոլ! Պետրոս Ավետիսյան! 1-0 հրաշալի գոլ է խփում Նոայի ֆուտբոլիստը։ 4-րդ գոլը ընթացիկ առաջնությունում եւ 3-րդ գոլը վերջին 2 խաղերում։ Գերազանց մարզավիճակի հավաքել այս ֆուտբոլիստը եւ Նոայի համար կարեւորագույն գոլը խփում 10 հոգով մնացած Փյունիկի դեմ մրցավեճում։ Փյունիկը վատ չէր պաշտպանում, Փյունիկը լավ տեսքուն էր, բայց Պետրոս Ավետիսյանի անհատական վարպետությունը իր գործն անում է Փյունիկի նախկին կիսապաշտպանը, Փյունիկի նախկին ավակը։ Հիմա տեսեք ինչ է անում այստեղ։ Ջասրին նրան խանգարել եւ մոտակա անկյունն էլ բաց էր թողել Հերման Պենկովը։ Ամեն ինչ սկսվեց նրանից, որ Բենի Քովանիսյանը խլեց գնդակը, հետո փոխանցեց Ավետիսյանին եւ մնացածը կազմակերպեց Նուայի հարձակվողը։ Գերազանց գործեց Ավետիսյանը եւ ամբողջ թիմը միասին տոնում է դարպասի գրավում։ Բենի Քովանիսյանը
Ակա պրեսինգի շնորհիվ վերադարձվեց գնդակը, շարունակություն տվեց Նուայի գրոհին եւ ահա թե ինչպեսի ցնծություն տիրեց Նուայի բուտնիկը որոշեց դադար պահել եւ սխալ փոխանցում Գրիգորյանի կողմից Արարատ Գեգամ Արությունյան, Արությունյան եւ փրկում է Պենկովը Ազարով արված սերրացնում է կրկին Փյունիկի դարպասապահը Ինչքան կարող է այսպես շարունակվել Փյունիկը Համառորեն հետ է մղում մրցակցի գրողները ավելի ճիշտ Վերջին գրողը Ավանեսյան դեպի Տուգանային հրապարակ հաղթում է երկրորդ հարկում Արարատը եւ այս